մի քիչ կարևոր հարց կա։ Կա գիտակցություն մեր կառավարությունում, որ տուրիզմը Հայաստանի համար դա նավթի նման մի ասպարեզ է, մի ոլորտ է, որ եթե տուրիզմի նկատմամբ լուրջ վերաբերմունք լինի եւ պետությունը վերաբերվի այս ամեն ինչին ամենայն լրջությամբ, ներդրումներ անի եւ իր հարկային քաղաքականությամբ, իր գրագետ մոտեցմամբ փորձի ներդնողներ բերել Հայաստան, տուրիզմը Հայաստանի համար կդառնա իսկական մի նավթ, այդպիսի մոտեցում գիտակցություն կա։ Շատ բարի, նախարարը կպատասխանի հիմա այդ հարցին։ Իհարկե կա, դու գիտեք, որ տուրիզմը Հայաստանի Հանրապետության այս կառավարության առաջնահերթություններից է։ Հայաստանի բոլոր կառավարություններն ասում են դա։ Այո, բայց կոնկրետ դու գիտեք, որ 2019 թվականին ռեկորդային թվով տուրիստներ են այցելել, 1.8 միլիոն տուրիստի կարգի, անցած տարի կտրուկ աճում է եղել, մոտ 355,000, մենք այս տարի պլանավորել ենք հասնել 1.2 միլիոն տուրիստի։ Ես տուրիզմին ճշտորեն դիտարկում եմ որպես, ասենք, միջինից բարձր սեգմենտի տուրիզմ, այսպես ասած, եթե մենք գնանք Վրաստանի պես այսպես ագրեսիվ մասշտաբային տուրիզմի ճանապարհով, ապա Հայաստանի Հանրապետության բնակության զգալի մասը պետքա ներգրավված լինի տուրիզմի մեջ, իսկ դա կնշանակի, որ մենք չենք ունենա բավարար քանակի մարդ, ովքեր կարողանան զբաղվել, ասենք, այն տնտեսության ոլորտներում, որոնք իսկապես բարձր արտադրողականություն եւ բարձր տնտեսական աջապահովելու ունակություն են։ Ուստի, այսպես ասեմ, մենք ենթադրում ենք, որ տուրիստների քանակը տարեկան պետք է լինի 2-2.5 միլիոնի շրջանակներում, բայց դրանք պետք է լինեն այնպիսի տուրիստներ, որոնք կարողանան շատ փող ծախսել։ Հարա մի հարց վերաբերում է նաեւ պետության մասնակցությանը, ձեր շատ։ Դե հիմա պետությունը մեծ գումարներ են ներդնում տուրիստական ենթակառուցվածքների զարգացման մեջ, մենք ունենք 2 տուրիստական ենթակառուցվածքների զարգացման կապիտալ ծախսերի ծրագրեր, մեկը մասնավոր ներդրողներին զուգընթաց ինֆրաստրուկտուրաների մեջ ներդրումն է, ասենք օրինակ եթե մեկը հյուրանոց է կառուցում, մենք այդ հյուրանոցի համար կարող ենք տալ գազ, ջուր, հոսանք, ճանապարհ, ինտերնետ եւ խոսքը վերաբերում է ոչ միայն հյուրանոցին, այլ տուրիստական ցանկացած ինֆրաստրուկտուրայի հետ մեկտեղ, ինֆրաստրուկտուրայի ներդրում անելու հետ մեկտեղ կառավարությունը իր կողմից այդ ներդրման ծավալի 1/4 չափով եւս ներդրման հաստատված պրոյեկտների համար։ Մյուս կողմից մենք նաեւ բավական մեծ գումար ենք հիմա ծախսում այսպես ասած տուրիստական քաղաքային կառավարները ենթակառուցվածքները վերականգնելու եւ զարգացնելու ուղղությամբ, անգլերեն ասած urban regeneration, այսինքն հիմա այդ պրոյեկտները Գորիսում, Ջերմուկում, Գյումրիում ընթանում են եւ այդտեղ մենք բավական մեծ գումարներ ենք ծախսում, ասեմ, այդ ենթակառուցվածքների առումով պետությունը ուղիղ ֆինանսով մասնակցում է դա։ Այո, այո, այո։ Բարան բավարարել ես նախարարի պատասխանը։ Չէ, բացարձակապես փորձեմ իմ մի քանի դիտարկումների հետ կիսվել։ Կարճ խնդրում եմ, որ շարունակենք արագ, հա։ Շատ կարճ, ես տուրիզմի ոլորտում աշխատում եմ 95 թվականից։ 95 թվականից ես գործի բերումով տարին մի քանի անգամ այցելում եմ աշխարհի խոշորագույն տուրիստական ցուցահանդեսներ։ Լոնդոն, Բերլին, Բարսելոնա, Ֆրանկֆուրտ, Դուբայ, Սինգապուր։ Ես ուզում եմ ասել, վերջին 10 տարվա ընթացքում ամենագրագետ եւ ամենահմայիչ ստենդերից մեկը այդ ցուցահանդեսներին վրացիների ստենդը։ Ես ուզում եմ ասել, որ 19 թվականին մեր ողերին եղբայրների հարևանների ստենդը, ադրբեջանցիների ստենդը Դուբայում պայթեցրեց ցուցահանդես։ Դրա դիմաց Հայաստանը բացարձակապես չի մասնակցում որևէ մի ցուցահանդեսի, բացարձակ անտարբերություն։
Եթե ներողություն, լսենք եւ ասենք արա։ Այնպես չի որ չի մասնակցում, այս տարի մենք իմ հիշելով առնվազն 3 ցուցահանդեսի մասնակցել ենք, դա Բերլինի ITB-ն է, դա Մոսկվայի ցուցահանդեսն է եւ դա Arabian Travel Market-ն է Դուբայում, որը ապրիլ ամսին է եղել։ Այն որ մեր մասնակցությունը դեռ շատ հեռու է բավարար լինելուց, դրա հետ ես լիովին համաձայն եմ։ Հիմա մենք լրիվ վերանայում ենք մեր բրենդինգը, մեր կոնցեպտը, մեր մոտեցումները տուրիզմին, մեր մարքեթինգային բյուջեները, այդ առումը ոնց որ կտրուկ փոփոխություններ կլինեն 2022 թվականի սկզբից, բայց ասել, որ մենք ընդհանրապես չենք մասնակցում, դա ճիշտ չի, որովհետև այնուամենայնիվ այդ 3 միջոցառումներին առնվազն իմ հիշելով մենք մասնակցել ենք, դա ամենաքիչը, այդ 3-ը հաստատ մասնակցել ենք, միգուցե ավելի շատ։ Մոսկվայի շատ ներողություն, Մոսկվայի ստենդը ես տեսել եմ, մեղմ ասած տխուր տպավորություն թողեց։ Չէ, բայց դա չի նշանակում, մենք չենք մասնակցել, եկեք իրերը կոչենք ճիշտ անուններով, հա, մենք մասնակցել ենք ՎԱՏ, ես դրա հետ համաձայն եմ, բայց… Հասկանալի է, բայց բերեք ֆիքսենք, որ ձեր երկխոսությունից ես դա դատեցի, որ այստեղ շատ մեծ հնարավորություն կա, որը դեռ չի իրացվում։ Այո, ես հիմա այդպես մի քիչ… Երեք դուսակ եւս մեկ հարց տամ, սա ոլորտ է, որը պետք է պրոֆեսիոնալները ուսումնասիրեն, ասեք, խնդրում եմ, Հայաստանը որևէ մի հանձնախումբ կազմված պրոֆեսիոնալներից Հայաստանի տարածքը անալիզարել են, նայել են, ստուգել են, տեսել են ինչ կարող է անել եւ ի վերջո Հայաստանի туриզմի զարգացման ճանապարհային քարտեզ որպես այդպեսին, ну ասենք առաջիկա 10 տարվա ընթացքում գոյություն ունի։ Ես հիմա շատ ճակերտներ չեմ կարող բացել, բայց կտրուկ փոփոխություններ շուտով կլինեն այս ոլորտում։